անվտանգություն կարողանանք ապահովել, պիտի ֆիքսենք, որտեղից է գալիս սպառնալիքը։ Մեր ազգային անվտանգության ռազմավարության մեջ գրած է, որ սպառնալիք են ներկայացնում Թուրքիան ու Ադրբեջանը։ Մենք էլ ենք այդպես կարծում։ Այս մարդիկ անդադ խոսում են հիբրիդային սպառնալիքների մասին ու ինքնիշխանության մակարդակը այնքան է, որ թույլ չի տալիս նշել, ես ձեզ հարցնում եմ, այդ որտեղից է գալիս, այդ ինչքան ինքնիշխան եք, որ սպառնալիքը չեք նշում։ Եվ պարզ հարց կա, Ադրբեջանն ու Թուրքիան մեր համար սպառնալիք են, թե չէ։ Կարո՞ղ եք այդ նախադասությունը ասեք, կամ ասեք, որ սպառնալիք չեն, ինչով եք կաշկանդված։ Բնականաբար աշխարհի բոլոր երկրներն էլ կարան լինեն Հայաստանի Հանրապետության սպառնալիք։ Այսինքն բոլոր երկրները մեր համար սպառնալիք են։ Ցեղասպանած երկիրը մեզ ու բոլոր երկրները նույնն է։ Ինչքան մոտիկ, լսեք, հələ դաժե եթե վերանանք Հայաստանից, վերցնենք X երկիր, իր համար առաջնային սպառնալիք։ Լսեք մի վայրկյան, այ ցավոք։ Մեր արտաքին գործի նախարարությունը բոլոր երկրները մեր համար սպառնալիք։ Հարց որ տալիս եք, թույլ տվեք պատասխան։ Նախ այնքան ծաղրելու տեղ դուք ունեք, նորմալ Տիկին Վարդանյան, թույլ տվեք պատասխանել։ Հարցի պատասխանում հետաքրքրված եք, ցանկացած երկրի համար տեսական անգամ մակարդակում ամենամեծ սպառնալիքը կարան լինեն իր անմիջական հարևանները։ Ներկայիս սպառազինությունների այդ հեռահար հարվածների դեպքում սպառնալիք կարան լինեն նույնիսկ աշխարհի ամենահեռու անկյուններում գտնվող, այդ կարան լինեն ռազմական սպառնալիք։ Չէ, ո՞րն է Հայաստանի սպառնալիքը, որտեղից է գալիս։ Թուրքիան եւ Ադրբեջանի սպառնալիքը, թե ոչ։ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ չունի կարգավորված հարաբերություն, հետեւաբար բնականաբար այդտեղից կարագա սպառնալիք։ Կարագա չէ, սպառնալիք են թե ոչ։ Կարագա Ռուանդայից։ Ուզում եք անկեղծ ասել, ամենամեծ սպառնալիքը դուք եք։ Հասկացա, Թուրքիա եւ Ադրբեջանը սպառնալիք են։ Տիկին Վարդյան, հերիք է, լսեք։ Մի րոպե, հիմա ներողություն, պարոն Սաֆարյանը, Տիկին